Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես երբևիցե կամ իմ հարազատները երբևիցե չեն էլ թաքցրել այն հանգամանքը, որ սա եղել է պետական իշխանության կողմից կազմակերպված տերոր, քաղաքական սպանություն, ՀՇ իշխանության կողմից կազմակերպված քաղաքական տերոր։ Ինքնասմա իմ անուննա տալի, Վանոյի անուննա տալի, հետո անցնում է, չգիտեմ, ամբողջ պետության, հա, էլի եմ ասում, որովհետև իր իսկ ցուցմունքներում հստակ երևում է, որ միջայլոց ասեմ, իր ցուցմունքներն էլ խիստ հակասական են, ինքն է չի կողնորոշում ինչ ասում։ Միտեղ ասում է, որ երբ որ ստացել եմ Հովհաննես Սուրքիսյանի սպանության հրամանը, սենյակում են եղել Վանո Սիրադեղյանը, Հուսիկ Լազարյանը, Դավիթ Շահնազարյանը եւ Սամվել Գևորգյանը, ռադիոպետկոմի նախագահը։ Միտեղ ասում է, որ հրամանը ստացել է Արծրուն Մարկարյանից։ Միտեղ ասում է, որ բացի Վանոյից ու Սամվել Գևորգյանից, իրան այլ մարդ սպանության հրահաման կոնկրետ հորը սպանության մասին է խոսքը, Հովհաննես Սուրքիսյանի, չի տվել այլ մարդ։ Այն հանգամանքը, որ ինքը շեշտում է, որ Վանոն ասում էր, որ կներեք, Վանոն չէ, Վանոն Վերիչը, որ ինքը քաղաքության նոխաշ չի դառնա, համենայն դեպս ինքը կարա դրանով հեծանիվ հանդագործացել իրապես թուրիմացությունների համար։ Մենք այդ բոլորս ասելով դուժողներից մասին է խոսքը, որ հատկապես քաղաքական սպանությունների դուժողներից, որ Դամյանի Վանոյի ծրագիրը չէր, դա կատարվելա, այդ որոշումը ընդունվելա կոլեգիալ կարգով, ուղղակի այս տահակը շփվելա այդ ընթացքում միայն Վանոյի, Վանոն այդ բանդային վերցրել իր անձնական հովանավորության տակ։ Այս բանդան իր գործունեության ընթացքում մինչև 90, հիշեցնում եմ, որ 92 թվականից մինչև 98 թվականը, 98 թվականի վնասազերծվել է, գործել են անխափան, գործել են հանդգն ու լկտի ձևով։ Ինքը ինձ այդ հարցազրույցը, ես ոնց հասկացա, ցած չակերտավոր նվիրված էր հիմնականում ինձ, քանի որ հարցին, թե ինչ կասեք Անդիլյանի սանության մասին, ասում է, չեմ ուզում այդ մասին խոսեմ, որ դա տղեն իրան ճիշտ է պահում, Աստված մի արած է, որ հանգարց իմ ողերիմ թշնամին, որը հանդիսանում է հենց ինքը, իմ մասին որևէ գովեցի խոր, ես գետինը կմտնեի, որ հանգարց ինքն ասեր, որ ես ինձ լավ եմ պահում, որովհետև ես բազմահանցագործը իր ես նորից եմ կրկնում, տված հարցազրույցով փակեց վերջնականապես իր ճանապարհը դեպի ազատություն, ու ասում է, որ իրան դուր չի գալի այն հանգամանքը, որ իրան որպես իր առարկա օգտագործել են, ընդ որում այն առարկա, որից որ ցանկացած դեղատանը ծախում են տուփով, այդ առարկայի պես օգտագործել են նետե իրան, իմ ինքը դրանից վատ ազգում, ու ասում է, որ սա պետության ու ազգի շահից էր բխում, ասածը շատ խիստ պայմանական է, շատ խիստ, ու մի 0.0% հավանականություն չունի։ Եթե 100-ս իրանց պատկերացումով ինչ-որ բաների մեջ էին մեղադրում ու իրան գործում էին պետության ու երկրի շահերի, ցուցմունքների մեջ հստակ նշվում է, որ մեքենաներ են ավազակային հարձակումներով տարել, երևի այդ մարդիկ էլ գաղտնի բանակի մասնակիցներ էին, որոնք սենց նվիրական ձևով իրանց մեքենաները տրամադրում էին այդ հանցագործությունները կատարելու համար, նորից եմ կրկնում, գործով կա 26 դուժող, Ղանդիլյանն երևի մազութը իրանց փոխարեն ծորենը Վրաստանում վաճառում էր, Ղանդիլյանի սպանությունն էլ երևի այդ պատճառով է իրականացվել, ես ինչ որ ասում եմ, նորից եմ կրկնում, խիստ հարաբերական, իրանք սենց ամեն ինչը գլխի վար շուռ են տվել, ինչ որ իրանք են արել, այդ դավաճանությունն է, հետս սփյուռքի միջոցներով գաղթականներ էր բան, դուք ինչ էիք անում, Վանոն ինչ էր անում, Վանոն այդ տարիներին, ինքնա չէ շեշտում, որ Հայաստանում կեսօրվա հաց չկար ուտելու,
Այդ կեսօրվա հաշ ունեցող երկրի ներքին գործերի նախարարը ինչ էր անում, հրավիրում էր Արտասամանյան դերասանուհու, դրա վրա ծախսում էր, խոսքս են պրոստը Մարիայի դերասան Վիկտորիա Ռուֆոյի մասին, որ ծախսում էր 100 հազարավոր դոլարներ, վերջում էլ ինտիմ հարաբերությունների համար գումար էր առաջարկում, վերջում էլ այդ մարդն ասում էր, այ ողորմելի Արտուրա, ազգիդ ազգը սոված մեռնում է, իրանց հայրենանվեր գործերն էդ էր, իսկ իմ հայրը, ես այդ մեկը սենց իմ ուղեղի մեջ մտել է, էլի, 92 թվի սեպտեմբերին, երբ որ դպրոց պետք գնայինք, մերը հորս ասեց, հովիկ, եղեքը կոշիկ չունեն, ասեց, ոչինչ, անցյալ տարվա կոշիկով յոլակ է, թան 400 հոգու կոշիկի հարցուն եմ լուծելու, հետո մենք այդ կոշիկն ունեցանք, սեպտեմբերի 9-ին, 10-ին, թե 11-ին չեմ կարող հիշեմ, բայց ունեցանք մենք այդ կոշիկը, հորս պատասխանը, մինչև այսօր իմ ուղեղի մեջ նստած է, որ այդ 400 հոգու հարցը պետք է առաջինը լուծեմ, նոր անցնեմ իմ երեխեքին, որովհետև իրենց գլխին համհեր կա։ Ինչ, իսկ դուք ինչ էիք անում, որ փաստում էիք ընտանիքներ, մարդկանց վրա գազ էիք փչում, չիմանալով այդ մարդիկ կապրեն թե չեն ապրեն, մարդկանց տանում էիք շամպես, կապում էիք, չգիտեմ, նկուղներն ու ինչա, որ փողերը ստանայիք։ Բացի Արմեն Տեր-Սահակյանից, ես մի փաստել ասում եմ, ուղղակի ամենայն անկեղծությամբ եմ ասում, այն վերջի ժողովուրդը, որը հավաքվել էր դատարանի առաջ, բոլորը անխտիր խնդրել են, որ ես փոխանցեմ, ասում եմ, Ռաֆի շոֆերներին հավաքել էին, զորով բերել էին դատարան, ուրեմն Ռաֆի շոֆերը լինել ինձ դու ամոթ բան չի, Ռաֆի շոֆերը մարդ է, որը որ իրա քրդինքով իրա տունը պահում է, այդ Ռաֆի իր ասաց էլի, Ռաֆի շոֆերները ու իրա ընտանիքի արական սերի բոլոր ներկայացուցիչները ինձանից պահանջել են, որ իրան փոխանցեմ Սունյանց ողջունները, բոլորը ողջունում են իրան Սունյանց ողջունները, որ ինքը հասկանա, որ ընդեղ կային ազգային ժողովի պատգամավորներ, վարչության պետեր, հասարակ մարդիկ, որոնք իրանք իրապես մի 10 միլիոնի արժեին ու եկել էին իրանց ոչ ոք ընդեղ զորով չէր բերել, ինքը անհաջող դերասան է, ասում ես շոու են սարքե ու մոռացավ, ասել որ իր այդ պատկերացումով սարքա շոուն, շոուի գլխավոր ծաղրացուն ինքն էր, եթե դա շոու էր, ուրեմն ինքն էլ գլխավոր ծաղրացուն էր, ու իրան հարց են տալի, որ ուժողները ասում են, որ ինքը դատարան չի եկել, ինքն էլ ասում է, ես գնացել էի դատարան, ես ոչ այդ մարդկանցից ամանչում եմ, ոչ վախենում եմ, ամանչելու մասով բան չեմ կարող ասել, որովհետև ամանչում եմ մարդը մարդից, եթե ինչ-որ որմեր կա մեջը, կենթանին չի կարող ամանչի, որովհետև այդ զգացմունքը իր մոտ չկա, իսկ վախենալը վախենում է, որովհետև ինքը շատ լավ գիտի, ու 99 թվականի ու 2000 թվականի դատավարություններից մինչ այսօր ինքը գիտի, որ հորս սպանությունը ոսկորա, որը կանգնած է իրա ու իրա նմանների շատերի կոկորդին, այդ կադրերը համացանցում կան, որ այն ժամանակվանից սկսած, ես չեմ ուզում ոչ մեկին սրանով քննադատեմ, դա միայն զուտ իրանց անձնական խնդիրն է, խոսքս դուժողների մասին է, որ դատավարություններին մեծ թվով մասնակիցներ է եղել միայն մեր կողմից, ու դա եղել է ինքնաբուխ ձևով, որտեղ հորս ընկերները, համագյուղացիները, շրջանի բնակչությունը, իմանալով, որ կոնկրետ այսօր դատավարություն կա, ովքեր իրանց մեքենաները, ովքեր, չգիտեմ, մեր կողմից տրամադրված ավտոբուսներով եկե հասել են քաղաք Երևան ու մասնակցել են այդ դատավարություններին, սպանությունները կատարվել են նորից ու նորից, եմ կրկնում, ՀՇ-ի իշխանության օրոք ու իր անձնական վերահսկողությամբ ու հովանավորվածությամբ, հետևաբար այդ սպանություններն ու այդ դեպքերը չէր կարա բացվեր ՀՇ-ի օրոք, դա պետք է բացվեր իշխանապողությունից հետո Հայաստանը ղեկավարելա Ռոբերտ Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանի օրոքով սպանությունները ու այս բանդան բռնվել ու վնասազերծվել է, ինքը փորձում է իրան ու իր բանդայի անդամներին տա սրանից առաջվա հարցազրություն, քաղաքական բանտարկյալի կարգավիճակ,
իրանք քաղ բանտարկյալի հետ ոչ մի աղեր չունեն։ Իրանք քաղաքականության հետ առնչվում են այնքանով, որքանով կատարել են քաղաքական սպանությունների պատվերներ։